Կա մի բան, որ հաճախ մոռանում ենք։ Մենք միշտ ժամանակ ենք գտնում ընկերների հետ հանդիպելու ու ժամանակ անցկացնելու համար, բայց մտածե՞լ եք երբեք վերջի անգամ հատուկ ժամանակ հատկացրել մամայի համար։ Այսօր գնացինք միասին մոմագործության դասի Արթլավ։ Շատ ջերմ փորձառություն էր լրիվ արվեստով միջավայրում։ Մենք ոչ միայն մոմ էինք պատրաստում, այլ իրականում հիշողություններ էինք ստեղծում։ Ու գիտեք ինչ հասկացա։ Երբ մենք փոքր էինք ու ընկերներ դեռ չունեինք, մեր ամենամոտ մարդը հենց մեր ծնողն էր։ Նրանք էին մեզ հետ խաղում, մեզ հետ ժամանակ անցկացնում, մեզ համար ամեն ինչ էին։ Հիմա մենք մեծացել ենք ու կարծես մոռացել ենք դա։ Ժամանակը շատ արագ է անցնում, բայց հենց էմոցիաներն են մնում մեզ։ Այդ փոքրիկ պահերը, ծիծաղը, միասին անցկացրած ժամերը, հենց դրանք են իրական արժեքները։ Եկեք մի քիչ փոխենք մեր սովորույթները։ Եկեք ոչ միայն ընկերների հետ պլանավորենք մեր ժամանակը, այլ նաև մեր մայրիկներին հրավիրենք ինչ-որ միտեղ։ Թող իրենք զգան, որ կարևոր են մեզ համար, ոչ միայն բառերով, այլ մեր ժամանակով։ Ի դեպ, եթե ուզում եք նման փորձառություն, տոմսերը կարող եք ձեռք բերել Event Hub-ից։ Հավատացեք, որ դուք ոչ միայն հաճելի ժամանակ կանցկացնեք, այլ կջերմացնեք ձեր մայրիկի սիրտը։ Как.